Coffee House-ի սեփականատերերը ընդդեմ պետական եկամուտների կոմիտեի գործընթաց են սկսել։ Մեզ հայտնի դարձավ, որ Coffee House ՍՊԸ-ն դիմել է դատարան ու պահանջում է, որ դատարանը պետական եկամուտների կոմիտեի որոշումը անվավեր ճանաչի։ Ըստ էության ՊԵԿ-ը տուգանել է ընկերությանը եւ նրանք չհաշտվելով տուգանքի հետ դիմել են դատարան։ Հիշեցնենք, որ այս տարվա ապրիլի 17-ին հայտնի դարձավ, որ Coffee House-ի սեփականատերեր Հարություն Մկրտչյանի եւ Նարեկ Քեյանի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Քննչական կոմիտեից հայտնել էին, որ առանձնապես խոշոր չափերով 400 միլիոն ՀՀ դրամ հարկերը, տուրքերը կամ այլ վճարները չվճարելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում տեղի է ունեցել 125 միլիոն ՀՀ դրամի վերականգնում։ Երկու անձի նկատմամբ հարուցվել էր հանրային քրեական հետապնդում 290-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով։ Վերջինս նկատմամբ որպես խափանամիջոց էր կիրառվել բացակայելու արգելքը։ Հարություն Մկրտչյանը եւ Նարեկ Քեյանը Coffee House ընկերությունը հիմնել են 2015 թվականին։ Նկատենք, որ քրեական հետապնդումից բացի ընկերության սեփականատերերը ըստ էության հիմա էլ դատարանի դռներն են ընկել ու փորձում են որոշումներ չեղարկել։ Մենք կհետևենք իրադարձությունների զարգացմանը։